Ժողովուրդ օրաթերթը գրում է. ԿՊԱ-կան պատգամավոր Նարեկ Ղարամանյանը ԿՊԱ-ականներից առաջիններից է, որ ներկայացրել է 2025 թվականի հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի նույն հողամասը 2022 թվականի հայտարարագրով ձեռք է բերվել 2014-ին, 2023 թվականի հայտարարագրով նվիրատվություն է ստացել 2016 թվականին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Երեկ արցախցի ակտիվիստ Արտուր Օսիպովը եւ նրան սատարող մոտ 2 տասնյակ արցախցիներ պահանջում էին հանդիպում Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի հետ եւ դա անում էին կռվով, գորգորոցներով ու լրագրողների վրա բղավելով։ Ըստ օրաթերթի այս նույն անձիկ են, որ Արցախում 2018 թվականի առաջին օրերից հայտարարեցին, որ սատարում են Նիկոլ Փաշինյանին եւ նրա իշխանությանը։ Օրաթերթը նաև գրում է. Հայասատ 1-ը դարձել է ձախողում Հայաստանի տիեզերագնացության հիմքի համար։ Հայասատ 1-ի թռիչքի արժեքի մասին հստակ հրապարակումներ չկան, սակայն նման թռիչքի արժեքը սովորաբար հատում է մոտ 50,000 ԱՄՆ դոլարի արժեքը։ Հրապարակ օրաթերթը գրում է. ԿՊԱ-կան պատգամավոր Սիսակ Գաբրիելյանի նախօրեի ելույթը 2 օր է ԿՊ-ում քննարկվում է եւ քննադատվում, համարելով ոչ մարդկային, ոչ բարոյական, փոխարենը ԿՊ-ում անչափ գոհ են Արեն Մկրտչյանի պաթետիկ եւ կեղծ ելույթից, որով նա անդիմության պորտը տեղն է դրել։ Գյումրիում գրած պարտությունից հետո ԿՊԱ-ականները անհամար քննարկումներ են արել վերլուծել պարտության պատճառները։ ԿՊ-ում հույս ունեն, որ Մարտուն Գրիգորյանի թիմն այսուհետ ձեռքերը կլվանա եւ ավականու գործունեությունը կտապալվի։ Ըստ այդմ կգնան արտահերտ ընտրությունների, գրում է Հրապարակ օրաթերթը։ Ըստ օրաթերթի մեկ այլ հոդվածի Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում կրթության ոլորտի թերևս ամենամեծ խայտառակությունը արձանագրվել է 3։ Գիտելիքների թեստավորման կենտրոնը հայտարարել է, որ դիմորդները կարող են ապրիլի 15-ից դիմել բուհեր, իսկ ԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանի առաջարկով կառավարությունն ապրիլի 17-ին է հաստատել ընդունելության տեղերը, այսինքն շուրջ 2 օր է մեկնարկել է հայտերի ընդունումը, սակայն որոշում չի եղել։ Այս եւ այլ լուրերին կարող եք ծանոթանալ Օրագիր Նյուզ կայքում։